Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Դուք լսում եք Խոսկերկնքից հաղորդաշարը։ 65-րդ Սաղմոսի 11-րդ համարը ասում է. «Դու տարին պսակում ես քո բարիքներով, և քո հետքերը պարարտություն են կաթեցնում»։ Տարին պսակում ես քո բարիքներով։ Այս համարը մեզ հիշեցնում է, որ ամեն ինչի կամ ամեն մի բարիքի աղբյուրը, ամեն մի բարիք տվողը Աստված է։ Նա է տալիս ամեն բան։ Որքան կարևոր է, որպեսզի մենք դա տեսնենք, գնահատենք, փառաբանենք և մեծարենք Աստծուն, որովհետև նա է տարին պսակում իր բարիքներով։ Եվ կասի, «Եվ քո հետքերը պարարտություն են կաթեցնում»։ Ինչ որ մենք ուտում ենք, ինչ որ մենք խմում ենք, ինչ որ մենք տեսնում ենք մեր չորս կողմը, բոլոր բարիքները Աստծուց են բխում, Աստված է տալիս։ Եկեք գնահատենք և տեսնենք ամբողջ տարվա ընթացքին այն բոլոր օրհնությունները, որ նա մեզ տվել է, այն բոլոր օրհնությունները, որ տեսել ենք մեր սեղանների վրա, այն բոլոր օրհնությունները, որ մենք վայելել ենք։ Փառք Աստծուն դրա համար, օրը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։